Սիրելիներս, ողջույն, շնորհակալ եմ շատ անհանգստանալու, ինձ լավ բաներ գրելու համար, ներողություն եմ խնդրում, որ չեմ կարող բոլորի տան հատապես պատասխանել, որովհետև երկար չեմ կարող հեռախոսին նայել, աչքս ուռում է եւ փակվում է։ Մի քանի հարցի առաջ պատասխանեմ ու գնամ, թե ինչա պատահել մի քանի օր առաջ ընկերներով թատրոն գնալուց վթարի ենք ենթարկվել, այսպես մի թեթև կողաշրջվել ենք։ Փառք Աստծո, վատագույն ելքով որևէ բան տեղի չի ունեցել, ես եւ ընկերներիցս մեկը վիրավորվել ենք, երկուսս էլ արդեն լավ ենք, իմ ուսնա այրվել ամրագոտից եւ դեմքս այրվել հպումից, եւ սալջարդեր ունեմ, մի քիչ դժվարանում եմ տեղաշարժվել, բայց լավ եմ։ Ամեն ինչ լավ է, ես շատ սիրում եմ, պաչիկ եմ անում։